pari tastă, maker, goasa, tast direct. Turism usa. Ուտող որ իմ ձերն է քո համար, ո տարափերից ա իմ համար, արդեն հարազատ են դարձե թուխնու գրիչը. Եթե տենում եմ, որ քիչ է ավել, ասում եմ գազը, մի թեթև դոզա քիչը մնաց է համարը հասա. Կարևորը մուզիկ է, ականջներով հոսա, խոսքս պինդա մնաց է, չի գլորվեմ դեպ հոսը. Ուզում եմ ակրեմ կեղտոտ հոզ ու թող չավատան, ու կապ չունի հետո քանի հոգի ինձ բարև կտան. Եթե մեկը հավատում ա իմ ացի կկարանա, մնացածը թող մնան լավ հարևան ու բարեկամ. Ախպեր մենք իրար հետ կարանք փոխենք ա գոնե մի բան, եթե կողքի չխանգարեն կամ էլ մեր հետ միանան. Միտեղ էլ մեզ պետք կգան, մտքերը մտքի կտանք. Միտեղ էլ մենք կզիջենք, հո չեղան գելու գազան. Դեպի թազա ապագա հավատում եմ, որ մենք կարանք. Դեպի նոր ապագա ուզում եմ, որ սաղն էլ հավատան. Դուր ինձ դու, դու ինձ, դու ինձ դու մուսա. Առաջինը դու ես, որ լսում ես սաղ. Անում եմ մենակ, ախում չունեն ոչ մեկից. Մենակ մենակ էլ գետան ռեպի դաշտից. Դուր ինձ դու, դու ինձ, դու ինձ դու մուսա. Առաջինը դու ես, որ լսում ես սաղ. Անում եմ մենակ, ախում չունեն ոչ մեկից. Մենակ մենակ էլ գետան ռեպի դաշտից. Ասում են հերիքա, դու գրես լիրիկա. Չի գիտեմ, որ ամեն տող է իմ ներսիս պտիգա. Կարող ենչ, որ դուք եք ուզում, իմ մոտել չկա. Բայց գիտեմ, որ կան շատեր է, ու իրան զուրի կգա. Ուրանք թքած ունեն, ընկեր էտ ամեն ինչը. Իրանք սիրում են, որ ես վեկալում եմ իմ գրիչը. Ու կարող է էտի քիչը, բայց դե էտի չի ճիշտը. Ճիշտ են բախտա, որ մաքուրա գրում քո սիրտը. Սիրում եմ ես ոչի արդ այդ վելու միջոցը. Սրանով եմ մարում իմը չի կուտակված բոցը. Ամենք հայլին թազա դպրոցա, իսկ ասա ով ես դու. Դու երեք վարճակար ես, թե դարձել ես տասա դու. Մտքերս եմ կապում ձիկ, ես դերել եմ դիրք. Ես էլ իմ ձևով եմ անում, բացել եմ կյանքիս գիրքը. Լիքը մարդիկ ինձ լսում են, էտ իմ համար եկաբանա. Դուք ինձ ուժեք տալում, ես էլ կգերեմ լիքը թեմա. Դուր ինձ դու, դու ինձ, դու ինձ դու մուսա. Առաջինը դու ես, որ լսում ես սաղ. Անում եմ մենակ, ախում չունեն ոչ մեկից. Մենակ մենակ էլ գետան ռեպի դաշտից. Դուր ինձ դու, դու ինձ, դու ինձ դու մուսա. Առաջինը դու ես, որ լսում ես սաղ. Անում եմ մենակ, ախում չունեն ոչ մեկից. Մենակ մենակ էլ գետան ռեպի դաշտից. Ինձ պետք ա քո նման.